Մարդկային խոսքը նույնքան հին է, որքան մարդու պատմությունը։ Այն հասնում է մինչև պալեոլիթ, այսինքն ունի մի քանի տասնյակ հազար տարիների պատմություն։ Գիրը ծնվեց, մարդկության պատմության մեջ գիրը ծնվեց որպես մարդկային խոսքի անմիջական արտահայտման միջոց։ Գրի հնագույն ձևերը հասնում են մինչև մեզոլիթ, երբ առաջին անգամ հայտնվում են ժայռապատկերները, որպես կենդանիների պատկերներ, մարդկային պատկերներ, արևային պատկերներ։ Այդ համակարգը հետագայում զարգանում է, դառնում է մի համակարգ, որտեղ բացի պարզ պատկերային գրերից առաջանում են նաև, այսպես ասած, աբստրակտ գրերի ձև։ Առաջին հնչյունային գրերը, որոնք անմիջապես հաղորդում են մարդկային խոսքը, հայտնվում են մեր թվարկությունից առաջ 4-րդ հազարամյակի վերջերին, երբ շումերները հայտնաբերում ու սկսում են օգտագործել սեպագիր գրելաձևը։ Այդ ժամանակվանից սկսած հին գրային, ուրեմն աղբյուրներում, գրավոր աղբյուրներում, ինչպես նաև բանավոր առասպելներում, արտահայտվում է այն միտքը, որ գոյություն է ունեցել մարդկային լեզու և աստվածների լեզու։ Դրա առաջին անմիջական վկայությունը իհարկե հին կտակարանն է, որտեղ ասվում է, որ Ադամը դրախտում Աստծո հետ հաղորդակցվում, խոսում էր աստվածային լեզու։ Մխիթարյան միաբանության անդամ և պատմաբան Չամչյանը ասում է, որ այդ լեզուն հայերենն էր, որով Ադամը հաղորդակցվում էր Աստծո հետ։ Այնուհետև ըստ հին կտակարանի, ջրհեղեղից հետո, երբ մարդիկ որոշում են կառուցել Բաբելոնի աշտարակը և հասնել Աստծուն, Աստված խառնում է լեզունները և առաջանում են բազմաթիվ լեզուններ, որպեսզի մարդիկ չհասկանան իրար և այդ աշտարակը չկառուցեն։ Այսպիսով աստվածային լեզվին զուգահեռ ըստ հին կտակարանի ծնվում է նաև մարդկային լեզունների բազմությունը։ Ցայտուն օրինակ է պահպանված նաև խեթական, հին խեթական աղբյուրներում։ Օրինակ կա այսպիսի մի հին, որը կոչվում է մարդկային լեզու և աստվածների լեզու, այդպես է վերնագրվում, և այնտեղ բերվում են անվանումներ, որոնք բերում են և մարդկային խոսքով, և աստվածային խոսքով։ Օրինակ այդ հիմնը վերջանում է ծորենի մասին, որ ասում է, որ ծորենը մարդկանց մեջ է կոչվում ծորեն, իսկ աստվածների մեջ նա անվանում է հայամ, այսինքն հայածին։ Այլ վկայություն կա նաև, օրինակ, ասենք հնդարյացիների մեջ, որոնք ասում են, որ աստվածների անունները գաղտնագրված են, օրինակ Ինդրայի համար ասվում է, որ ամպրոպի աստվածներ, ասում էր, որ նրա գաղտնի անունն է Ինդարա, դա աստվածային լեզով արտահայտված անունն է։ Եվ ընդհանրապես հին աշխարհում, երբ նայում ենք առասպելները, տարբեր ժողովուրդների առասպելները, տեսնում ենք, որ քաղաքակրթական հերոսները, որոնք մարդկանց մեջ տարածում են քաղաքակրթությունը, նրանք մարդկանց պարգևում են նաև գիր։ Եվ դրանք բոլորը աստվածներ են, ընդ որում արեգակնային էություն ունեցող աստվածներ։ Այդպիսին է չինական Յան Դին, այդպիսին է մերձ արևելյան, ուրեմն Օանեսը, այդպիսին է շումերական Էնկին, այդպիսին է ամերիկյան Կացլկոատլը և այլն։ Այսինքն ամբողջ աշխարհը գոտևորված է մի առասպելով, ըստ որի գիրը մարդկանց տվել են աստվածները։ Եվ այդտեղից էլ ծագում է այդ աստվածային, ուրեմն գրի աստվածային անվանումը։ Այսօր մենք խոսենք մի վարկածի մասին, ըստ որի աստվածային գիրը կարող էր ծագել կապ ունենալ արեգակի հետ։ Որպես ուսումնասիրման առարկա է այսպես կոչված արևի ակտիվությունը, որպես աստղ, արևը, արևի վրա կատարվում են շատ ակտիվ պրոցեսներ, իդեմս բռնկումների, դրանք հզոր արտավիժանքներ են պլազմայի,
մեծ քանակությամբ նյութի, որոնք նաև ազդեցություն են գործում երկրի վրա, կյանքի վրա, երկնային կյանքի վրա։ Իդեմս մագնիսական, էլեկտրոմագնիսական ալիքների, լիցքավորված մասնիկների, հոսքի, լույսի։ Արևի ակտիվությունը պայմանավորված է արևաբծերով։ Արևաբծերը դրանք արեգակի վրա ավելի ցածր, մակերեսին ավելի ցածր ջերմաստիճան ունեցող շրջան է, որի պատճառով նա ամբողջ արեգակի լուսավոր ֆոնի վրա երևում է որպես սև բից, և այդտեղից է առաջանում արևաբից անվանումը։ Արևի ակտիվությունն ունի 11-ամյա պարբերաշրջան, որի ընթացքում արևի ակտիվությունը, բռնկումների քանակը և ուժգնությունը հասնում են իրենց մաքսիմումին, ապա նվազում մինչև նվազագույն վիճակի։ Այդ ակտիվության մաքսիմումի ժամանակ էլ նկատվում են արևաբծերի ավելի մեծ քանակ և ավելի խոշոր արևաբծեր, որոնք կարող են տեսանելի լինել մարդուն անձեն աչքով։ Այժմ տեսնենք, թե ինչ հիմնավորումներ կան այս տեսակետի համար, որ իսկապես մարդը կարող էր անձեն աչքով տեսնել արեգակի վրա հայտնված արևաբիծը, արտանկարել և օգտագործել որպես գիր, որպես նշան և նրան տալ որոշակի խորհուրդ, ընդ որում Աստծուց եկող, Աստծուց թելադրված խորհուրդ։ Մարդկային աչքի, ուրեմն, ճշտությունը, տեսնելու ճշտությունը, զանազանելը, ուրեմն, կազմված է 1-2 անկյունային րոպե, կազմում է 1-2 աստիճան անկյունային րոպե, որ արեգակի վրա համապատասխանում է մի քանի հազար կիլոմետր չափեր ունեցող տարածքի։ Հետևաբար, մարդը կարող էր տեսնել ամենախոշոր արևաբծերը, որոնց հաճախականությունը արևի վրա երևալու կազմում է մոտավորապես 50 տարի, 50-ից 100 տարի։ Արևի ակտիվության ժամանակակից դիտարկումները սկսվել են 19-րդ դարում, և մինչև օրս դիտվել են 3-4 շատ խոշոր բռնկումներ, որոնց հետ կապված էին մեծ արևաբծեր։ Ահա այդ մոտ 50-100 տարին գալիս է այդ դիտարկումներից վերջին 200 տարվա ընթացքում։ Որպես հիմնավորում, որ իսկապես մարդը կարող էր տեսնել արևաբիծը, դա ունի իր 5 գրավոր վկայությունները։ Դա առաջին հերթին վերաբերվում է չինական աղբյուրներին, այսպես կոչված գիրք փոփոխությանց, որը կազմվել է մեր թվարկությունից առաջ 800 թվին, այսինքն ունի մոտավորապես 3000 տարվա պատմություն։ Այդ գիրք փոփոխության մեջ գրառված է, որ մոտավորապես մեր թվարկությունից առաջ այդ 800 թվին արևի վրա հայտնվում է սև բից, և չինացինները դիտարկում են այդ սև բիծը և գրառում։ Պարզում է, որ չինական հետագա գրավոր աղբյուրներում այդ ավանդույթը պահպանվում է, և նրանք պարբերաբար դիտարկում են արևաբծերը։ Որոշ գիտնականներ հաշվարկել են, թե քանի արևաբից են դիտարկել հնում չինացինները մինչև ժամանակակից դիտարկումների, մինչև դիտակով արևին դիտելու ժամանակները։ Եվ պարզվել է, որ մեր թվարկությունից առաջ 28 թվից մինչև մեր թվարկության 1630 թիվը չինացինները հիշատակում են 112 արևաբծի դիտարկում անձեն աչքով։ Այսինքն նորից, եթե դա մոտավորապես անում է 1650 տարվա ընթացքում, այսինքն նորից մենք տեսնում ենք, որ արևաբծերի հայտնվելու հաճախականությունը կազմում է այստեղ մոտավորապես 13-ից 15 տարի։ Այսինքն համապատասխանում է արևի ակտիվության պարբերաշրջանին, որը ժամանակակից դիտարկումների կազմում է 11 տարի։ Անձեն աչքով դիտելու եղանակները հնուց, որ հայտնի են և գրառվել են և ասվել են դրա մասին, դա այն է, որ արևը դիտում էին ծխի շերտի միջոցով, թափանցիկ ամպերի միջոցով կամ արևածակի ժամանակ, և արև դիտող այդ տարածքում կար նյութի մթնոլորտի մեծ քանակություն, և արևի լույս այնքան էր թուլանում, որ դիտողը կարող էր անձեն աչքով նայել արևին։ Սակայն կար նաև այլ միջոց, գործիք, շատ պարզ մի գործիչ,
խավար խցիկ, դա այսպես է կոչվում, խավար խցիկի միջոցով, դա մի խավար կարող է խուց լինել, սենյակ լինել, չգիտեմ, տաճար լինել կամ այլ մի կառույց, որի ներսում խավար է, և մի փոքր անցք, որը կատարում է ամենապարզագույն օբյեկտիվի դերը։ Այդ անցքի միջոցով արևի պատկեր արտապատկերվում է սեղանին, հատակին, այդ խցի ներսում, և մարդիկ կարող էին դիտել արևի վրա գույություն ունեցող արևաբծերը։ Նոր օրերս այդպիսի մի փորձ արվել է մերուսգիտնականի կողմից, որը Իսպանիայի տաճարներում այդ փորձը կատարել է, համեմատել է արբանյակային նկարահանումների հետ արևի և տեսել, որ իսկապես այդ մեթոդով հնում կարող էին դիտել նույնիսկ փոքր արևաբծեր։ Եթե նորից վերադառնանք չինական, հին չինական աղբյուրներին, ապա մեր թվարկությունից առաջ 165 թվականին գրառված այսպես կոչված Նեֆրիտե հանրագիտարան, Նեֆրիտե օվկիանոս, այդպես է կոչվում հանրագիտարանը, այնտեղ հիշատակվում է, որ այդ թվին արևի վրա հայտնվում է մի սև բից, որը շատ նման է վան հիերոգլիֆին։ Այսինքն մոտ 2000 տարի ավել առաջ չինացինները արդեն գրավոր այսպես վկայությամբ հայտնում են, որ արևի վրա հայտնված արևաբիծը նման էր իրենց օգտագործած գրին։ Դա շատ կարևոր վկայություն է, որը խոսում է իոկուտ այն տեսակետի, որ իսկապես արևաբիծը կարող էր օգտագործվել որպես նշանագրերի աղբյուր։ Հետագա շրջանում կան վկայություններ նաև, որ արևաբծերը դիտարկվել են նաև Եվրոպայում։ Սակայն Եվրոպայում այդ ժամանակ տիրում էր այսպես կոչված Արիստոտելյան տեսակետը, որի համաձայն արևը այնպիսի մի անաղարդ, և սուր մարմին էր, որի վրա չէին կարող բծեր առաջանալ։ Եվ թեև Եվրոպային դիտում էին այդ արևաբծերը, սակայն դրանց տրվում էր այլ մեկնաբանում։ Ասում էր, թե դա իբր ավելի փոքր մոլորակներ են, որոնք գտնվում են շատ մոտ երկրին, և այդ մոլորակներն են, որ անցնելով արևի առջևից երևում են որպես սև բծեր։ Նույնիսկ մեծ գիտնական Կեպլերը 1607 թվականին նույնպես դիտեց արևաբից, բայց նա մեկնաբանեց, տվեց այդ նույն մեկնաբանումը, որ դա Մերկուրին էր, որը անցնում էր արևի սկավառակի վրայով։ Եվ միայն 1610 թվականին Եվրոպայում առաջին անգամ օգտագործելով դիտակ Գալիլեո Գալիլեյը հայտնաբերեց արևաբծերը և տվեց ճիշտ բացատրություն, որ դրանք արևի վրա կազմություններ են, որոնք ունեն ավելի փոքր ջերմաստիճան, քան շրջակա միջավայրը։ Պարզվում է, որ այս տեսակետի հիմնավորման համար առատ, փաստեր, նյութեր կան նաև հայկական միջավայրը։ Դա իհարկե առաջին հերթին վերաբերվում է արևի դիտարկումներին հին շրջանը։ Դեռևս նեոլիթից եկող ժամանակներում մարդիկ հայկական լեռնաշխարհում օգտագործում էին ստվերաչափ կոչվող պարզագույն գործիքը, որի օգնությամբ նրանք օրը բաժանում էին մասերի, տարին բաժանում էին ամիսների և այլն, և գիտակցում էին տարին մի ամբողջական երևույթ լինելու այդ հասկացողությունը։ Ստվերաչափը հետո ժամանակի ընթացքում աճեց և դարձավ արեգակնային ժամացույց, որի հայրենիքը համարվում է հայկական լեռնաշխարհը։ Դա շատ կարևոր փաստ է, որ վերաբերվում է արևի դիտարկումներին հնում։ Երկրորդը դա արեգակնային օրացույցն է։ Մեր հաշվարկները, աստղագիտական, տոմարագիտական, ինչպես նաև հնագիտական նյութը ցույց են տալիս, որ արեգակնային օրացույցը Հայաստանում պետք է գործածության մեջ մտցվեր մեր թվարկությունից առաջ 6-րդ հազարամյակում, այսինքն մոտ 8000 տարի առաջ։ Երրորդ կարևոր փաստը վերաբերվում է նրան, որ Հայաստանում հայտնի են, այսօր բացահայտվել են բազմաթիվ հնագույն աստղադիտարաններ։ Առաջին հերթին դա Մեծամորն է, Մեծամորի հայտնի աստղադիտարանն է, որի թվագրմամբ զբաղվել է աստղագետ Էլմա Պարսամյանը, և ես նրա տեսակետի այդ աստղադիտարանը գործել է 3-րդ հազարամյակի սկզբներին, առաջի կեսում, և
Ուրեմն այնտեղ դիտել են Սիրիուս կոչվող ամենապայծառ երկնակամարի ամենապայծառ աստղի ծագման պարբերաշրջանը, որը կազմում է հելյակտիկ ծագումը կազմում է 1460 տարի, դա այն նույն մեր հայկյան շրջանն է, որի ընթացքում հնում արեգակնային օրացույցը, ուրեմն լրացումներ էին կատարում։ Երկրորդ հայտնի այդպիսի աստղադիտարանը դա Քարահունջն է կամ Դիկդիկ քարը, որի ուսումնասիրությամբ զբաղվել է ակադեմիկոս Հերունին, եւ ըստ նրա թվագրման այդ աստղադիտարանը գործել է մեզնից մոտ 7000 տարի առաջ։ Եվ այդպիսի աստղադիտարաններ Հայաստանում հայտնի են, շատ այդպիսի աստղադիտարաններ կան, նաեւ ավելի հին դրճ ուսումնասիրված։ Շատ կարևոր վկայություն է Կորյունի հաղորդած այն փաստը, որ Մաշտոցը, հայոց գրերի ստեղծման այդ պատմությունը Մաշտոցին տրվեց Աստծո միջոցով։ Ըստ Կորյունի հաղորդածի, ուրեմն Մաշտոցը տեսիլք է, Մաշտոցին տեսիլք է երևում, և այնտեղ Աստծո աչը գերում է տառերը, որը մտապահում է Մաշտոցը։ Այսինքն այն տեսակետն է, որ գիրը Մաշտոցին տվել է Աստծո կողմից։ Եվ ընդհանրապես հայոց մեջ ընդունված էր լեզուն, գիրը, դա համարվում էր սրբազան, աստվածային, աստվածատուր երևույթ։ Շատ կարևոր վկայություն է նաև այն, որ մեր առաջին մատենագիրները հաղորդում են, որ հայերի մեջ գոյություն է ունեցել նշանագրերի համակարգ։ Այդ նշանագրերը օգտագործվել են շատ հին ժամանակներից, սկսած մեզոլիթյան ժայռապատկերներից մինչև մեր օրերը։ Օրինակ այսօր ամբողջ աշխարհում ընդունված կենդանակերպի համաստեղությունների նշանները գալիս են այդ նշանագրերի համակարգից։ Եվ այդ նշանագրերը ունեն շատ հին ծագում, ընդ որում նրանց թիվը գալիս մոտավորապես 100-ի կարգի է։ Եվ ինչպես մենք ասեցինք, որ արևի ակտիվությունը և մեծ արևաբծերի Երևալը մոտորտևում է մոտորապես 10-15 տարին մեկ, նույնիսկ ասնում է 50 տարին մեկ, ապա այդքան նշանագրեր հավաքելու համար մարդիկ արևի վրա բծերը պիտի դիտարկեին մոտորապես 5-6000 տարի այլ։ Այսինքն այդ պրոցեսը պետք է սկսվեր մեզանից մոտ 7-8000 տարի առաջ, առաջին արևաբծերի ծնված առաջին նշանագրերի հայտնվելը։ Եվ մի շատ կարևոր վկայություն կա նաև հայոց լեզվի մեջ։ Դա խոսքը վերաբերում է հայերեն գիր բառին։ Ըստ լեզվաբանների, հայերեն գիր բառը ծագում է հնդեվրոպական վեր, երկար ե-ի վեր նախաձևից, որը ճշտորեն հայերենում տալիս է գիր։ Բայց այդ նախաձևի հիմնական իմաստն է պատրել, պատրոտել, քերթել, և հետաքրքիր է, որ հայերենում գրվածքին մենք ասում ենք նաև քերթված, և դա այդ հիշողությունն է, որ հասել է մինչև մեզ։ Սակայն ամենակարևոր փաստն այն է, որ հայերենում գոյություն ունի նաև գեզ բառը 7-րդ էյով, գեզ, որը նշանակում է լուսնի կամ արևի վրա երևացող սև բիծ։ Դա մի շատ վառ վկայություն է այն մասին, եթե լեզվում կա այդ բառը, այդ արմատը, որը հենց արևաբծի իմաստն ունի, նշանակում է արևաբծ, դա արդեն վկայություն է, որ իսկապես հայերը շատ հին ժամանակներից, որովհետև այդ բառը շատ հին ծագում ունի, հին ժամանակներից դիտել են արևաբծերը։ Բայց ամենակարևորը նաև այն է, որ այդ գեզ բառը, դա նույնն է գզելը, երբ որ ասում ենք գզել, պատրել, պատրոտել, այսինքն ունի նույն իմաստը, ինչ այն արմատը, որի ծագում է գիր բառը։ Սա մի շատ կարևոր փաստ է, որ գիրը իսկապես կարող էր ծագել, նախնական աստվածային գիրը կարող էր ծագել արևաբծերի նմանությունից։ Այսպիսով, եթե իմի բերենք այս նշված փաստերը, վկայությունները, ապա գալիս ենք այն համոզմունքին, որ իսկապես մեր նախնինները կարող էին
այս իրենց նշանագրերի համակարգը, ստեղծել արտապատկերելով արևաբծերի նշանները, նրանց տալով որոշակի իմաստներ, խորհուրդներ և ստեղծել այն համակարգը, որ այսօր մեզ հայտնի է որպես հայկական նշանագրերի համակարգ։